Ծանոթանանք։ Հա, ծանոթանանք։ Ինչ է քո անունը։ Արմինե։ Ինձ ճանաչում ես։ Հա, դուք մեր գյուղ եկել եք։ Ո՞րն է ձեր գյուղը։ Նիզամի։ Այո, ես եկել եմ ձեր գյուղ ու ձեր գյուղը շատ եմ սիրում։ Հա, մեր դպրոցը եք մտել։ Արմինե, Հա, ասում ես ինչով ես զբաղվում։ ես խառը։ Օրինակ։ Օրինակ, Նիզամից եկել եմ ստեղ, որ համերգ նայեմ։ Ահա, ինչ համերգ ա լինելու։ Չգիտեմ։ Հայտնի երգիչ երգչուհիներ երգելու են։ Հա, երևի։ Երևի։ Հա։ Բայց չես տեղեկացել ինչ ա լինել նոր գաս։ Չէ։ Ասել են Մասիսում համերգ ա լինելու, Արմինե, շուտ գնա։ Հա, Հա, բա ինչով ես եկել։ ավտոբուսով մեր։ Ավտոբուսը նորմալ աշխատում Հա։ է։ Գոհ եք։ Հա, Ահա, շատ լավ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Դուք ո՞նց եք։ Լավ, ապրեք շատ։ Ո հեռուստաընկերությունն է։ Արարատ։ Արարատ, հա, շատ։ Ձեր անունը ինչ է։ Կարեն անունս։ Դուք որտեղից եք։ Ես Մասից եմ, այս շենքից եմ։ 15 շենքից եմ։ Ինչ կմաղթեք մեր հայ ազգին։ Ամենալավն ու բարին։ Շարունակում ենք, Շարունակում ենք։ Որ մեծանաս ինչ ես դառնալու։ աշխատելու եմ Որտեղ։ խանութում։ Խանութում։ Հա, Որպեսի ինչ։ չգիտեմ։ Ոնց չգիտեմ։ Համ ուզում ես աշխատես խանութում, համ չգիտես ինչ։ Վաճառող։ Չէ։ Բա։ Որ օրինակ մեկը կա ինչ-որ բան ուզի, հանեմ տամ։ Այսինքն վաճառես։ Այ դրանից։ Այ Արմինե, Արմինե։ Որոշել ես, որ խանութում ես աշխատելու։ Հələ չէ։ Նիզամի խանութներից մեկում։ Չէ, Հե։ ստեղ կաշխատեմ, ստեղ։ Մասիսում։ Հա, Լավ։ Գիտես ես քո փոխարեն ինչ կանեի։ Ինչ։ Լավ կսովորեի, հա, մեծ գիտելիք ունենայի հա, ու իմ սեփական խանութը կբացեի։ հա, Դե կմտածես այդ հա, ուղղությամբ։ կմտածեմ։